Կանոն հորս եւ որդվո եւ հոգուի սրբո ամեն։ Սիրելի ուխտավորներ, սիրելի մասնակիցներ Սուրբ Պատարագի, այսօր հայ առաքելական Սուրբ Եկեղեցին տոնակատարում է Սուրբ Կույս Մարիամ Աստվածածնի վերափոխման տոնը։ Այն 4-րդ տաղավար տոնն է։ Գիտեք, մենք տարվա մեջ 5 գլխավոր տաղավար տոներ ունենք։ Առաջի 3-ը Քրիստոսի Սուրբ Ծնունդ, Քրիստոսի Սուրբ Հարություն, Քրիստոսի Պայծառակերպություն կամ Վարդավար, եւ վերափոխումը Սուրբ Մարիամ Աստվածածնի, որ այժմ տոնակատարում ենք միասին, եւ 5-րդն էլ Սուրբ Խաչ, որ սեպտեմբերի 15-ին մոտ Կիրակին կտոնակատարեն։ Ուստի այսօր նախավերջին տաղավար տոնն է, եւ Աստու հրամանով, Աստու կամքով ներկայացանք ջրաշենի այս փոքրիկ, փոքրիկ, բայց հավատքով լեցուն մատուռը, եւ այստեղ միասին պատարակով տոնակատարում ենք Սուրբ Մարիամ Աստվածածնի վերափոխումը։ Նախ դեպքը հետեւյալն էր. Մարիամ Աստվածածինը Քրիստոսի խաչվելուց եւ հարություն առնելուց հետո 12 տարի ապրեց։ 48 տարեկան էր, երբ որ Տերը խաչվեց, 12 տարի էլ ապրեց, 60 տարեկան դարձավ։ Եվ 60 տարեկանում ննջեց ու վերափոխվեց երկինք։ Գիտեք, Մարիամ Աստվածածնի կյանքը հեշտ չէր։ Շատ դժվարություններ տեսավ Մարիամ Աստվածածինը։ Նախ իբրև գույս, նախ ինքը ծեր ծնողների զավակ էր, եւ ծնողները երկար տարի զավակ չունեցան, ու հատուկ աղաչեցին, որ Աստված իրեն զավակ տա, ուստի ծեր ծնողներից ծնվեց, եւ հասկանալի է, որ ծնողներն էլ շուտ մահացան։ Ծնողները ոչ միայն աղաչեցին Աստուն, այլ նաեւ խոստացան, եթե Աստված զավակ տա, կնծային Աստուն, տաճարին կնծային, որ ծառայի այնտեղ։ Ուստի Մարիամ Աստվածածինը 3 տարեկանից ընծայվեց, բայց 7 տարեկանից արդեն ապրեց տաճարի խստակրոն կյանքով։ 14 տարեկանում նշանադրվեց հայր Հովսեփի հետ, եւ Գաբրիել հրեշտակապետը 14 տարեկանում հայտնվեց եւ նրան ավետեց, որ ինքը մի որդի պիտի ունենա, որ աշխարհի փրկիչն է։ Եվ Մարիամը զարմացավ, ասեց, ես տղամարդ չեմ ճանաչում, այդ ինչպես ինձ կլինի, բայց հրեշտակն ասեց, դա մարդկային սովորական օրենքով չէ, այլ երկնքի զորությունը հովանի կլինի քեզ, եւ այն, որ քեզնից պիտի ծնվի աշխարհի փրկիչն է։ Եվ ահա նա արժանացավ Քրիստոս ծնելու, եւ Տեր Հիսուս Քրիստոս մարդացավ Մարիամ Աստվածածնի միջոցով։ Բայց գիտեք, որ հենց որ մոգեր այցելեցին ծննդյան ժամանակ, մի մեծ խառնաշփոթ սկսվեց, որովհետեւ Հերոդես թագավորը ուզեց սպանել մանուկ Հիսուսին։ Եվ որպեսի սպանի մանուկ Հիսուսին, քանի որ մոգերը հետ չվերադարձան Հերոդեսին մանկանտեղ ասելու համար, նա ուղարկեց զորքերին ու Բեթխեհեմի եւ շրջակա գյուղերի 1280 երեխա կոտորեցին։ Բայց Տեր Հիսուս փախցվեց Եգիպտոս։ Ուրեմն Մարիամ Աստվածածինը նորացին մանկան հետ ստիպված եղավ մի քանի տարի ապրելու պանդխտության մեջ Եգիպտոսում եւ դժվարությունների մեջ։ Երբ որ մեռավ Հերոդեսը, վերցրեց իր մանկանը եւ հայր Հովսեփի գլխավորությամբ վերադարձան եւ բնակվեցին Նազարեթում։ Նազարեթում սովորական կենցաղով ապրեց, բայց գիտեր իր սրբազան որդու զորությունը։ Դրա համար էլ առաջին անգամ հրաշք կատարելու համար, երբ որ ջուրը գինի վերացեց, Մարիամ Աստվածածինը բարեխոսեց Հիսուսին։ Հիսուս տրամադիր չէր հրաշք կատարելու։ Երբ որ մոտեցավ, ասեց, գինի չունեն, Հիսուս ասեց, ինձ ու քեզ ինչ ովքի։ Այսինքն տրամադիր չէր այդ հրաշքը կատարելու, այսպես ենք մենք հասկանում Սուրբ գրքից։ Բայց քանի որ մայրը խնդրել էր եւ սպասավորներին էլ ասեց, ինչ որ կասի արեք։ Հիմա Մարիամ Աստվածածինը այսօր նույն խոսքերը մեզ էլ է ասում, ինչ որ կասի արեք։ Ուրեմն Հիսուս ինչ որ մեզ կասի եւ կառաջնորդի, սրտանց հոգով ու սրտով պիտի անենք։ Կապ չունի, թե երկրի վրա որևէ խնդիր, որևէ անհասկանալի կամ որևէ նեղություն կպատահի մեզ, որտեղ մենք քրիստոնյաներ ենք, Հիսուս Քրիստոսի հետևորդ եւ Հիսուս Քրիստոսին պաշտող։ Եվ առաջին հրաշքը կատարեց Հիսուս մոր բարեխոսությամբ։
Այնուհետև Մարիամ Աստվածածինը մի քանի տեղ է երևում քարոշչական ընդհանուր իրադրության մեջ, որտեղ գիտեք նա աշակերտներից մեկը չէր, որ Հիսուսի հետ շրջեր։ Նա չէր շրջում Հիսուսի հետ, այլ նա մայրն էր։ Եվ մնացել էր իր տեղում։ Երբեմն գնում էր այցելության Տեր Հիսուսի։ Բայց երբ որ Տերը խաչվեց, Մարիամ Աստվածածինը խաչի կողքը կանգնած էր, եւ Գյումրիում մենք 7 վեր կանոնով եկեղեցի ունենք, որ 7-ը սուր խրվեց Մարիամ Աստվածածնի սրտի եւ հոգու մեջ, որտեւ նա տեսավ 33 տարեկան իր թագավոր որդուն խաչից կախված արնական։ Եվ այդպես տարապեց Սուրբ Մարիամը, Սուրբ Մայրիկը մեր բոլորին, եւ խաչի վրայից Հիսուս Մարիամին հանձնեց իր աշակերտներին, իր աշակերտին Հովանեսին, եւ դրանով իր աշակերտներին եւ ընդհանրապես հանձնարարեց բոլոր իր աշակերտներին, որոնցից վերջիններն էլ այս պահին մենք ենք, մեզնից հետո էլ սերունդներ կգան Հիսուսին կաշակերտեն, իրենց էլ կհանձնարարի, որ ահա ձեր մայրը, որտեղ Հովանեսին ասեց ահա քո մայրը, մորն էլ ասեց ահա քո որդին։ Եվ որդիաբար Սուրբ Հովանես Առաքյալը խնամեց Մարիամ Աստվածածնին, նա երբ որ դուրս էր գալի շրջելու, հրեաների թույն ատելությանն էր արժանանում, որովհետև խաչվելուց հետո ատում էին մորը, մտածելով, որ պատճառը սա է, որ ծնվեց Հիսուս։ Բայց մյուս կողմից էլ, Հիսուսի հետևորդների ու աշակերտների կողմից էլ պաշտամունքի էր արժանանում, և խոնարհման էր արժանանում, և մեծ հարգանքի ու գնահատանքի։ Ուստի Մարիամ Աստվածածինը այսպիսի երկու հակադիր մթնոլորտների մեջ ապրեց։ Նույնիսկ նրա թաղումը, երբ որ մահացավ, ամբարիշտ եւ պիղծ հրեաները ուզեցին խանգարել։ Նույնիսկ մեկը վազելով այսպես ուզեց շուռ տալ, ձեռքերով հրեց դագաղը, բայց նա ձեռքերը կտրվեց մնաց դագաղի վրա, եւ առաքյալը բուժեց, եւ 3 օր 3 գիշեր հրեշտակած օրհնություն եղավ նրա մահանալու ժամանակ, 3-րդ օրը դադարեց։ Բոլոր առաքյալները ներկային թաղմանը, միայն բացակայր Սուրբ Բարթուղիմոսը, մեր առաքյալը, Հայաստան եկող մեր առաքյալը, հայ առաքելական եկեղեցին հիմնադրող երկու առաքյալներից մեկը, Թադեոս եւ Բարթուղիմոս, ուրեմն Բարթուղիմոսը բացակայր թաղմանը, երբ որ գնաց վշտացավ, որ բոլոր առաքյալները ներկա են եղել, իսկ ինքը արժան չի եղել տիրամոր թաղմանը, որբեսի մխիթարեն Բարթուղիմոսին, գիտեք իրենց գերեզմանները մերնի պես չի, որ մենք հողը բացում տակնենք թաղում, չէ՞ մարմինը։ Իրենք մի քարայր ունեին, քարայրի մեջ դնում էին, մի մեծ քարով փակում էին քարայրի մուտքը, երբ որ մարմինը արդեն ոսկորներն էր մնում, հավաքում մի խորոչի մեջ էին դնում։ Եվ այդպիսին էր բոլորի գերեզմանները։ Ուստի գնացին, որ բացեն գերեզմանի դուռը, որ Սուրբ Բարթուղիմոսը մի վերջին հրաժեշտ տա։ Եվ երբ որ բացեցին գերեզմանի դուռը, դատարկ էր գերեզմանը։ Ոնց որ Հիսուսի գերեզմանն էր դատարկ Քրիստոս հարյավի մեռելոց, այդպես դատարկ էր Մարիամ Աստվածածնի գերեզմանը, որտեղ որդին մորը վերափոխեց երկինք, և գերեզմանը մինչև հիմա դատարկ է, և աշխարհի ամենագլխավոր ու մեծ սրբավայրերից մեկն է Երուսաղեմում։ Մարիամ Աստվածածնի տաճարը եւ ամեն օր հայերեն լեզվով, ամեն օր առավոտյան ժամը 8-ին Սուրբ Պատարագ է հնչում առաստված, աղաղակելով եւ փառաբանելով Տիրոջը, խնդրելով Մարիամ Աստվածածնի բարեխոսություն։ Ես էլ իբրև տկար մի մարդ, իբրև Աստու քահանա, Աստու ծառա, բազմաթիվ անգամ ուխտի եմ մեկնել այնտեղ, եւ հենց այդ դատար գերեզմանի մեջ, իդեպ այնտեղ, որ առաջի պատարակը մատուցել եմ, հենց այդ գերեզմանի մեջ, որտեղից Մարիամ Աստվածածինը վերափոխվեց երկինք, եւ գնում ենք ուխտավորաբար, համբուրում ենք դատար գերեզմանը, ու հավիտենական կյանքի հույսով ենք լցվում, որտեղ Հիսուս հարություն առնելուց հետո իր մորն էլ հարություն տվեց եւ վերափոխեց երկինք։ Այնպես որ, սիրելի հավատացյալ ժողովուրդ, թող երկնքից ունկնդիր լինի Մարիամ Աստվածածինը, թող նա իր հոգեզավակներին, մեզ բոլորիս, թող Տիրոջը մեր Տեր Հիսուսին բարեխոսի մեզ հոգևոր բարիքներով եւ աստվածային բարիքներով լցնելով։
սիրով, խաղաղությամբ, քաղցրությամբ եւ բարությամբ։ Նաեւ սիրելի հավատացյալ ժողովուրդ, երբ որ պատրաստում էի քարոզին, հիշեցի, երբ որ պիտի գանք այս մատուռի մեջ պատարակելու, հիշեցի մի դրվակ, երբ որ մեր Սուրբ հայրերը Արտաշատից պատասխանում են Հասկերտի նամակին, որտեղ Հասկերտը Պարսկաստանից պահանջել էր, որ բոլորը դառնան կրակապաշտ եւ կրակապաշտ։ Եվ նամակի մեջ գրել էին. Մեր հավատքը հատուկ սպասավորի կարիք չունի, ակնարկելով թագավորին։ Այսինքն մի իշխանական մական, որը պիտի այդ հավատքը առաջ տաներ։ Ոչ, մեր հավատքի առաջ բազմաթիվ իշխանական մականները խորտակվել։ Եվ ծնկիչ էլ Հիսուսի առաջ։ Ինչու, որովհետև զորությունը երկնքից է եւ զորությունը Աստծուց է։ Ուստի այս փոքրիկ մատուռը, երբ որ կառուցվում էր, երբ որ արժանավոր մարդ երազում տեսնում էր, որ պիտի լինի այստեղ մատուռ, ոչ մեկ էլ չեր մտածի, որ տարիներ հետո այստեղ կպատարակեն Մարիամ Աստվածածնի տոնի պատարակը։ Այլ անաստված, հակաստված, խառնվեցին իրար, վախեցան մի փոքրիկ մատուռից վախեցան։ Այս մի փոքրիկ մատուռ հետ անաստված փիղծերին ինչ էր անելու։ Բայց շատ վախեցան, ապրողները գիտեն թե ինչքան վախեցան։ Թե դպրոցի անձնակազմին ինչքան հարցախեղ տարեցին եւ տարբեր ատյաններից ինչ տեսակ հետապնդեցին։ Եվ ինչ տեսակ ժողովուրդն էլ թաքցրեցին։ Մի վատ բան էին արել, որ թաքցնեին, ասում են պաշտել, սրբության գործ են գործել։ Բայց դիվահարությունը եւ սատանապաշտությունը, ոչնչապաշտությունը այդպիսի բաներ են։ Անիմաստ, անտրամաբանական եւ հակաստված։ Եկան քանդեցին այս մատուռը։ Ինչպես տեղեկացնում են, այստեղ ներկա կարևոր մարդիկ այս մատուռի, ուրեմն, շինարարության։ Եվ քանդելուց հետո հարված ներկրեցին, որովհետեւ հատուկ սպասավոր պետք չկար։ Երկնքից կգար հարվածները։ Եվ Աստծո զորություն ամենուրեք է ու հավիտենական։ Նորից վերխոյացավ։ Վերխոյացավ, ներքին ձևով հարվածներից ընկճված գնացեք կառուցեք մատուռը։ Այո։ Եվ համատարի մարդիկ արագ պատեհությունը չկորցնելով, այսպես շունչները պահած մի քանի օրվա մեջ արագ, սա հավատքի գործ է։ Եվ ես ուրախ եմ, որ մենք այսօր հավատքի պաշտամունք ենք մատուցում մեր տիրոջն ու Աստծուն, հավատքի նեղություն կրած մի սրբավայրում, բոլորիդ ուխտը, սիրելի ուխտավորներ ընդունելի լինի, սիրելի կառուցողներ, բոլորիդ վաստակ ընդունելի լինի, թող տիրոջը աչն ու խաչը Հովանի ու պահապան լինի ձեզ, ձեզ առաջնորդիր օրհնյալ եւ սուրբ ճամփաներով, ճշմարտության, սիրո, սրբության եւ զորության ճամփաներով։ Թող Սուրբ Մայրը բարեխոսի բոլորիս համար։ Շնորհ սեր եւ խաղություն ձեզ ընդ ամենեսյանդ։ Ամեն։